սովետական միության օրոք էկոլոգիա բառը դա համարվում էր այլախոհական։ Լուսանկարում Հայաստանի կանաչների միության նախագահ քիմիկոս Հակոբ Սանասարյանն է։ Մինչև Ղարաբաղյան շարժումը Երևանում տեղի էին ունեցել բնապահպանական մի քանի ցույցեր ու հանրահավաքներ։ Այդ շարժման արմատներում էր Հակոբ Սանասարյանը։ Նա աշխատում էր Գիտությունների ազգային ակադեմիայի կենսաքիմիայի ինստիտուտում։ Ասում է, այդ տարիներին բնապահպանական քննարկումներն իրականացվում էին փակ հանդիպումներում։ Առանցին միջոցառումներ արվում էին մշակութային արժեքների քննման, ցուցադրման անվան տակ, բայց հիմնականում խոսում էր էկոլոգիական խնդիրների մասին։ Խնդիրները կապված էին Նաիրիտ գործարանի, Մեծամորի ատոմակայանի հետ։ Այդ ընթացքում նաև լուրեր կային, որ խորհրդային միությունը մտադիր է Արարատյան դաշտավայրում կառուցել ռադիոակտիվ թափոնների գերեզմանոց։ Այն պահից, երբ իշխանության եկավ Գորբաչովը, բոլոր մտահոգ մարդիկ սկսեցին միավորվել, ասում է Սանասարյանը։ Օրինակ, բնապահպանական խնդիրներին վերաբերող նիստերը, քննարկումները սկսեցին անցկացվել ճարտարապետների տանը, գրողների միությունում, ժուրնալիստների միությունում։ Ուրեմն ես նամակ գրեցի Գորբաչովին, Գովաբամիլով սովետական միությունը եւ այլն եւ այլն, եւ գրեցի, որ Հայաստանում ինստանը վիճակ է, ուրեմն 7 ուրեմն ծանր վիճակում գտնվող քաղաքներից էկոլոգական առումով 7-ից 5-ը Հայաստանում է։ Եվ հիմա էլ ուրեմն Չնայածոր գործող ատոմակայանը կա, ցանկանում են կառուցել նոր ատոմակայան եւ սովետական միության ռադիոակտիվ թափոնների զոնալ գերեզմանոցներից մեկը, 4-ից մեկը պետք է կառուցել Հայաստանում։ 3 օր հետո ես հերագիր ստացա, որ ձեր նամակը գրանցված է եւ ու հետո պատասխանը ստացա։ Առաջին ցույցը տեղի է ունեցել 1987 թվականի սեպտեմբերի 1-ին։ Մոտ 300 հոգանոց խումբը Նաիրիտի մոտ պահանջում էր, որ գործարանը փակվի։ Դրանից հետո արդեն կազմակերպվեց Երևանին մաքուր օդ, ուրեմն ցույցը, որը սկսվեց Մանկավարժական ինստիտուտի մոտից, քանի որ հիմնական պլակատները, ցուցանակները նաև այնտեղ էր թաքցրած, եւ Ախանջանով պատրաստվեցին եւ եկան այդ Պոնչիկանոցի մոտով, եկան դեպի հրապարակ։ Այս ցույցերին ակտիվ մասնակցություն են ունեցել Աբովյան քաղաքի բնակիչները, որտեղ տեղակայված էր Սիրիուս գործարանը։ 1988 թվականի փետրվարի 18-ին Աբովյան քաղաքում կազմակերպվեց ցույց։ Ցուցարարները ոդքով եկան Երևան, Ազատության հրապարակ։ Հաջորդ օրը, որ արդեն մեծ միտինգ էլի պետք լիներ, բայց իրոք եղավ շատ մեծ միտինգ, եթե առաջ միայն փակել ատոմակայանը, Նաիրիտը, սրանք էին, այդ օրը ուրեմն ցուցանակների, պլակատների գուցե մեծամասնությունը կամ գոնե 50% կամ մեծամասնությունը արդեն քաղաքական էին, այ Չարդախլուի դեպքերը, Ղարաբաղի խնդիրը, Իգոր Մուրադյան եւ այլն եւ այլն։ 80-ականներին բնապահպանական շարժումները մեծ դժվարությամբ էին կազմակերպվում, սակայն անկախությունից հետո վերջին 27 տարիներին տեղի են ունեցել բնապահպանական լայնամասշտաբ ցույցեր։ 2011 թվականին մի շարք բնապահպաններ սկսեցին ահազանգել, որ թրջկանի ջրվեժից վերև ընկած հատվածում կառուցվելիք հեքի պատճառով ջրվեժի գոյությունը վտանգված է։ Պահպանենք թրջկան ջրվեժը նախաձեռնությունը պարբերաբար ցույցեր էր կազմակերպում։ Հաջորդը Մաշտոցի պուրակի ցույցն էր։ 2012-ին մոտ 90 օր Մաշտոցի պուրակում ցուցարարները հանրային տարածքի ու հանրային սեփականության համար պայքար էին ծավալում։ Ի վերջո, բնապահպանները կարողացան հասնել կրպակների ապամոնտաժմանը։ Եվ եթե 1987 թվականին քաղաքացիները պահանջում էին Նաիրիտ գործարանի փակումը, ապա 2008-ից սկսած, երբ Նաիրիտի աշխատանքը դադարեց ֆինանսական ճգնաժամի պատճառով եւ մոտ 1500 աշխատողներ աշխատանքից ազատվեցին, վերջինները սկսեցին ցույցեր կազմակերպել գործարանը վերագործարկելու պահանջով։ Բնապահպանական շարժումներից աչքի ընկան նաև հանքերի դեմ բողոքի ցույցերը։ Թեղուտի հանքի շահագործման դեմ պայքար սկսվել է 2006 թվականից։ Իսկ Ամուսարի հանքի դեմ բողոքի ցույցերը շարունակվում են մինչ օրս։ Քաղաքացիները եւ բնապահպանները երկու ամսից ավելի է ինչ փակել են հանք տանող ճանապարհները եւ այդ տարածքները կոչել Ամուսարի պոստեր։
Հայաստանի Հանրապետության Գերագույն Խորհուրդը հրճակում է Հայաստանի Հանրապետությունը անկախ